Բարե, ուզում ես ես պատմեմ քեզ։ Ու մասի պատմեմ, ես էլ իմ մասին կպատմեմ։ Ես Գևորգյան Ալան եմ, սովորում եմ թիվ 100 դպրոցի 5-ի Բ դասարանում։ Ես Անժելա Ավետիսյանի եւ Արտուր Գևորգյանի դուստրն եմ, սիրում եմ ուտել պաղպաղակ։ 10 տարեկան եմ։ Իսկ դու ի՞նչ ո՞ւ մասին պատմում։ Իսկ ես Էդգար Հայապետյանն եմ, ունեի եւ Էդուարդի տղան եմ։ Սովորում եմ 100 դպրոցի 4 Բ դասարանում։ Ես գերազանցիկ եմ, սիրում եմ ամռան ուտել պաղպաղակ եւ խմել սառը հյուր։ Իսկ դու ո՞ր ուտելիքն ես սիրում։ Ես ամենաշատը սիրում եմ կարկանդակ։ Դե արի գնանք մեր տուն կարկանդակ ուտելու պատճառը։ Այս ի՞նչ խառնաշփոթ է։ Տեսնում եք, նրանք իրենց տվյալները ցույց են դնում համայն աշխարհին։ Ախր չի կարելի։ Դուք նման բան կանեիք, վստահ եմ ոչ, բայց չգիտակցում, որ այս նույն բանը կատարվում է համացանցում։ Եկեք էլ այդպես չանենք, ու մեզ ապահովագրենք ինտերնետային վնասներից։ Համաձայն եք։ Համոզված եմ, այդպես ավելի լավ կլինի։ Այցելեք safe.am